Հիմա այստեղը ես ճիշտ եմ հիշում, որ այստեղ են ամենակոշտ ջիպերն են։ Այո, այո։ Իսկ այստեղ ընդհանրապես երբեք ասֆալտ չի։ Համար ոտքով էին բարձրացել ու ճիշտ։ Շատ լավ։ Այն խաչմերուկն է դեպի տակ ջուրը։ Դեպի տակ ջուրը։ Ես շատ լավ գործածած եմ։ Այս ինչը որ ողելա ճանապարհը, այս հարթակները, ինչ որ մենք հիմա վերևում կանգնած ենք։ Որն է հարթակը։ Այստեղ, այսեր։ Ասենց կանաչ խոտային վիճակը։ Խոտային վիճակը։ Այս սկզբից որ եկա բարձրացած նույն ճանապարհն էր, այն ամենաներքևից։ Այդ ամբողջ ճանապարհն է, այսենց եղել։ Հիմա փոխել ենք սարքերը, այսենց ասֆալտը ճանապարհը սելու վերևի հարթակը։ Այստեղ եղնիկի տեղն է թողել ենք այդ բանը, եղնիկն է։ Հա։ Հին եղնիկը հանել է։ Հին եղնիկը սա էր, բան վարշապետ, շատ ահոր վիճակում էր ու չկար ծրագրի մեջ, ես ես որոշեցի քաղաքին նվեր, 5 մետր էր առաջվա չափը, հիմա 8 մետր ալինել։ Միջև հոկտեմբերի 15-ը կդնենք։ Ինչ նյութի ցալներ։ Էներգի ցալներ են, իսկ առաջ ալյումինի էր, ներս ասացին, որ ավելի ճիշտ է։ Շատ երեցի բան է ստացվում։ Այո։ Դա ստեղ պոտենցիալը շատ մեծ է։ Հիմա ձմեռային ծավալն են պատրաստում։ Հա, ճիշտ է, ինքը։ Ես բարելու։ Փետրվարի 1-ից իսկ որտեղ է բուն վայրը։ Բանը, պետք է ճոպանուղում էլ ալի նայում, այդ аэроպորտի դաշտում։ Ճոպանուղին աշխատում են։ Պեսակ աշխատի արդեն, խնդիր կա բանը հետ։ Ու այս ամպելասրահի մոտ ալնելու բացումը, Բաքումն էլ այդ նոր առողջարանի Բաքում եւ Զարկա։ Մենք այս ճանապարհը որ կառուցել են, շատ մարդ ուզում են ներդրումներ անցնել։ Բայց անտարում են ուզում, անտարային ողա։ Անտարային ողա, իրենք։ Ասում են պետք է ներդրումը սկսան, բայց ասենք անտարը պետք է դնեն, ասենք։ Ակադեմիա կանաչ տարածքների, անտարների ծառերի մեծացման խնդիրը կառուցել են։ Դա ստեղի պետք է ստացան, չէ՞։ Փայտից սիրում պետք է ռեստորան չլինի, ինչի՞ պետք է հյուրանոց չէ։ Պետք է այդ հնարավորությունը տալ։ Դուք ቱրիստ եկելա, չէ՞։ Տուրիստ եկելա, ቱրիստը ծախսում է։ Ասում ակուրտ է։ Որ 500 դրամ է ծախսի ու քանի վրա, դրանից իր կյանքում իր բան չի։ Ինչի ասի, արա էս ինչ թանկ տեղ է։ Բայց փոխարենը լրացուցիչ համայնքը մի աշխատավարձ։ Կոպեկով կդնենք, որ մի հոգի չնստի սենց էլի, ասես։ Հա, շատ ավելի լավ բան դրվի։ Կդնեմ։ Հա, բարև բարգապետ։ Ամենօրյա։